ես այդ բանը չեմ ասում, ես իմ խոսքում ասացի, որ ես նման բնավորություն, նման խառնված երբեք չեմ ունեցել։ Ուղղակի ինձ վրդովեցնում է այն հանգամանքը, որ նա լքեց դատարանի դահլիճը, այսինքն ինքը խախտում թույլ դրեց։ Բայց երբ Տիգրան Խաչատրյանը չի ներկայացել դատական նիստի այն ժամին, որին ինքը կցանկանար, դա դարձնում է, ինչպես ասում են, լուն դավայա դարձնում և անմիջապես վարկյանապես էստեղից հաղորդվում է Երևան մամուլը հեղեղվեց նյութով, թե Տիգրան Խաչատրյանը չի ուզում ներկայանալ դատական նիստի։ Ոչ, եթե հիշում եք, ես հայտարարեցի, որ Տիգրան Խաչատրյանը ճանապարհին է և գալիս է։ Հիմա ով է այստեղ ավելի շատ խախտում կատարում, Տիգրան Խաչատրյանը, թե Հայկ Հալումյանը։ Տեսեք, այսօրվա նիստը ձախողվեց միայն մի պատճառով, որ փորձագետ այն նիստին եկել էր, բայց քանի որ Հայկ Հալումյանը դատարանի դահլիճը լքեց, նիստը չկայացավ։ Այսօր էլ չկայացավ, որտեղ փորձագետը չէ գրել։ Եթե այն ժամանակ չլքեր դահլիճը, ապա նիստը կկայանար։ Հիմա հարցի առաջանում, ո՞րն էր իմաստը լքելու։ Ակցիան շարժումով, որ դուրս եկա դատարանի դահլիճից, բայց չէ, որ իրավաբանը գիտակցում է, որ լքեցի դահլիճը, ուրիշ քայլ չունես, որ վերադառնա, բացի այն, որ պետք է վերադառնաս։ Ուրեմն ո՞րն է նպատակը, կրքել բորբոքել, սա իմ կարծիքն է։ Գիտեք, եթե հիշում եք, բանավիճին դուք մասնակցել եք, դա նորմալ դատավորական բանավիճ է։ Մենք ասում ենք, գործը քննվում է միայն ամբաստանյալ Արտակ Ուդաղյանի նկատմամբ և այն մեղադրանքի սահմաններում, որը որ իրեն առաջադրվել է։ Արտակ Ուդաղյանը դեպքի վայրում հայտնվել է ժամը 23:06 5-րդ վայրկյանի, 10-րդ վայրկյանի դուրը բացել է, 11-ին իջել, թե ինչ արել հետո, ես չեմ ասում, որ հետև ճարոմը սպասել, կգա ժամանակը։ Բայց մեր օպոնենտ կողմը արդեն գործինյութերից խաղում է ընդամենը մեկ բառ, մեկ նախադասություն, մեկ փաստար և մատուցում հասարակությանը կիսատ բռատ, տալիս իր մեկնաբանությունները, տալիս իր գնահատականները։ Հասարակությունները վրդոված մեկնաբանություններով, չգիտեմ ինչ սայս, ինչ ասես գրում են, ախ ինչի համար։ Եթե դու մի փաստարկ տալիս ես, ապա բարի եղիր այդ փաստարկին վերաբերող բոլոր փաստարկներն էր դուր, որպեսի անկողմնակալ դիտորդի մոտ ստեղծվի այն տպավորությունը, որ պետք է ստեղծվի ելնելով քրեական գործի նյութերում առկա ապացույցների ամբողջականությունից իրենց համակցության մեջ։ Ես օրինակի տարի բարերն եմ օգտագործում, այս բանը չի արվում։ Հասարակ մի օրինակն եմ բերում, որը քիչ առաջ բերեցի։ Ասվում է, որ օրերս հայտարարվեց, որ այն գնդակը, որը մտել է Նիկոլայ գործով տուժող Նիկոլայ Աբրամյանի մարմնի մեջ, միտումնավոր չեն հանել, որպեսի իրենց մեղքերը կոցկեն։ Այսինքն ուզում է հասկացնել, որ կարող ամ Խաչատրյաների կողմից է կրակ արձակվել Նիկոլայի վրա։ Մենք գնդակը չենք հանում, որպեսի մեր մեղքը բարձենք Ավետիք Ուդաղյանի վրա։ Բայց ներողություն, ստացումը, որ այն ժամին Նիկոլայ Աբրամյանը վիրահատական սեղանին է պարկած եղել, մոտարապես 23-ից 10 պակաս, 15 պակաս։ Ուրեմն ժամանակ արդեն պայմանավորվածություն է ձեռք բերվել, որ գնդակը պետք է մնա մարմնի մեջ, բայց գործում կա ինչն է պատճառը, որ մարմնի մեջ է։ Կարելի է արդյոք այդ մասին չասել, կարելի է ասել և հերքել, բայց նա չի ասում, նա լռում է, հասարակությունը լսեց միայն մի բան, որ գնդակը թողել են մարմնի մեջ, միտումնավոր, որովհետև նա չի ասում, որ քրեական գործում կա բալիստիկ փորձակնություն, դատաձգաբանական, չի ասում, որ կա դատաբժշկական փորձակնություն, չի ասում, որ կա այս երկու փորձակնությունների համալիր փորձակնությունը, հանձնաժողովային փորձակնությունը, չի ասում, որ կա տեսաժապավեն, որի ձերում է, թե ով կարող էր կրակել, չի ասում, որ կա տեսաժապավեն, որի ձերում է, որ ուրիշ ոչ ոք չէր կարող կրակել, չի ասում, որ գնդակը հանված է մարմնի միջից և երևում է, թե ով է կրակել։ Այդքան փաստերի առկայության դեպքում, այսինքն եթե դա դատական նիստերի ընթացքում հետևաբար այսինքն աստիճանաբար հրապարակվելու է, հրապար որն է իմաստը, մինչև այդ հրապարակելը ամենից չէ ձեր հարցը, որն է իմաստը քողարկել։ Ո՞վ է քողարկում։ Եթե Արումյանը այդ մասին հիմա չի խոսում և կամ չի պատճառաբանում ինչ օրինակ ընդդակը։ Ընդհանրապես մի բան, հասարակությունը տեղյակ չի գործի նյութերից, նա մի
դրուակ փոքրիկ դետալ նետում է հասարակությանը, հասարակությունն ասում է հլը տեսեք է, տեսեք ինչ են արել Խաչատրյանները ու ինչ է հիմա քննվում։ Անընդհատ ասում է, որ Սուրիկ Խաչատրյանը ինչի քրեական պատասխանության չեն ենթարկել սպանությունը կատարել։ Մի հատ հարցն ենք այդ ասողներին, այ ողորմելիներ, եթե դուք ասում եք, որ Սուրիկ Խաչատրյանը կատարել է սպանություն, ուրեմն պետք է ինչ-որ բան էլ ասեք։ Մի հատ այսքան ապացույց բերեք էլ, կամ գործի միջից, կամ ձեր գործնյութից։ Պարոն Սահակյան, ասացիք, կամ ասվում է, որ Սուրիկ Խաչատրյանը այսպիսի բան է արել, կամ ասվում է, որ Սուրիկ Խաչատրյանը քնած չեղել, ամենամեծ ծեցող թեման է։ Մեր ասորդներից մեկի ժամանակ, երբ որ ես ասեցի, ոչ, նա քնած է եղել, գրագրողներից մեկը չկայնացած թողեց դալիճը, լքեց գնաց։ Ներկա է եղել, պարոն, ուզում չվարարը։ Բայց չէ, որ այն նույն տեսակ ձայնագրությունը, որին հղում է կատարվում և որ ուզում են այսօր հրապարակվի, ես էլ եմ ուզում, այնտեղ նշվում, երևում է, որ քնած է եղել, տողերը չեն բերում, չեն ասում հասարակությանը, քնած է եղել նախքան և քնած է եղել հետո, ինչու դրա մասին չեն խոսում։ Եթե դրա մասին չեն խոսում, միայն խոսում են նրա մասին, որ նա չէր կարող չլսել, դա նշանակում է, որ հասարակությունը մտածում է, տեսեք, փաստաբան Աղումյան իսկ նա լավ փաստաբան է, իմ գոլեգան լավ փաստաբան է, բայց եթե որ լավ փաստաբանը կոնտեքստից խլված ընդամենը մի ինֆորմացիա է հրամցնում հասարակությանը, իսկ մյուսները չի մատուցում, ուրեմն սա պարոն Սահակյան, ապակողնորոշվելու միտումը հետապնդում։ Եթե տեղեկատվությունը տրվում է մասամբ, այսինքն ոչ ամբողջովին, դա նույնպես կոչվում է սուտ։ Այդ դեպքում ինչ որ ձևով դատականությունը չի ավարտվել, չի համարվում դա արդյոք պետք է հաշվի։ Օրենսդիրը չի պարտադրում այն բաց հրապարակային դատավարության ներկա գտնվող և մասնակցող անձանց, իրենց կարծիք արտահայտել, այդ կարծիքը այդպես է արտահայտել։ Այսինքն ինքը դատապաշտպան է և ինքը իրավունք ունի արտահայտել ոչ թե իր սեփական կարծիքը, այլ փաստերը։ Տվյալ դեպքում ընդամենը կարծիք է արտահայտում, այս չափն է արտահայտում, այսքան այս ծավալով է արտահայտում։ Պարոն Սահակյան, ներողություն, ես այդպես չի վարվել ամենից դեպս։ Այսօր նկատեցինք, որ դուժողը ներկայացուցիչ, այսինքն Նիկոլայ Աբրահամյանը նստած է մեղադրողքում, այդ դեպքում ոնց կբացատրեք, ոնց մենք մեկնաբանքի վերջո այս գործում ինքը նշում է որպես դուժող կողմ, բայց այսօր նստած էր մեղադրող կողմի մոտ։ Հարցի պատասխանում դուք հիշում եք, ես տվել եմ անգամ դատավորին բացարկեմ հայտնել դրա համար, սա աբսուրդ է, ես բառնել օգտագործել եմ։ Բայց ամեն դեպքում նշված է, որպես ինքը դուժող կողմ։ Այո, մենք ունենք միջնորդություն, որը չենք կարողանում ներկայացնել։ Տվեք, խնդրում եմ, միջնորդություն։ Եթե կարելի է, որ իրոք ստացվի, գնացինք տուն, գրեցինք, նախորդ նիստում էլ ունեինք, այսօր էլ ունենք, կտեսնեք, որ գրված է եղել ամսի 2, գրիչով դարձվել ամսի 7, հիմա ցույց կտան ձեզ, ցուցադրեմ։ Ու նաև դուք նշեցիք, որ փորձագետի ներկայությունը դատարանի դահլիճում մինչև ներկայացնելը, նշեցիք, որ փորձագետի ներկայությունը դահլիճում այդքան հարցավետ չի, եթե չլինեն համապատասխան սարքավորումներ։ Գիտեք, ես դրել եմ, լսում եմ տեքստ, ինչպես իրանք են լսում, ինչպես փորձագետն է լսում, այնպես էլ ես եմ լսել։ Ախր շատ վատ է լսում, ինչ իմաստ ունի լսել, այն ինչ որ վատ է լսում, եթե դուք չեք լսում, ապա սա կոչվելու է հրապարակային դատավարություն։ Դուք չեք ընկալել, ճիշտա թե ոչ, դատավորը չի լսելու, հետևաբար չի կարող ընկալել, ճիշտա թե ոչ, դատախազը և մյուս մասնակիցները չեն կարող լսել, սա եղավ դատավարություն, ինչ ենք անում մենք, հետո պիտի հավատանք փորձագետի գրած բառերին։ Չեք հավատում փորձագետի եզրակին։ Ես ինքս լսում եմ և չեմ կարողանում հասկանալ տվին խփին մփին, թե խփինք մփինք, որովհետև ընդամենը 3 տող ներքև խփինք մփինք է, խոսքը հոգնակիի մասին է, իսկ այդ հոգնակիի մասին տեսեք, որ կիսատ են ասում, կոնտեքստից խլված մտքեր են ասում, ձեզ մոտ կարծիք է ստեղծվում։ Զարզան Նիկողոսյանը նաև ցուցմունք է տվել դրա մասին, որ ես խոսակցականիս մեջ հաճախ եմ օգտագործում և կան մարդիկ, չէ՞, որ ասում են գնացինք կեր անգամ խմանք, շնաց խոսում է միայն իր մասին հոգնակի է ասում երբեմն։ Այդպիսի մարդիկ էլ կա, այդպիսի ցուցմունք տվելա, հիմա ինչպես վարվենք, վերևի տողերն են ճիշտ, խփին մփին, թե ներքևի տողերն են ճիշտ, խփինք մփինք, առնվազն կարող է հետևյալը լինել, այնտեղ մեկը խփեց, իսկ այս տողերը, եթե ընդունենք, երկուսը խփեցի, մեկ հատ խփեց, երկու հատ խփեց, ի վերջո սա չի կարևորը,
Կարևորը Սուրիկ Խաչատրյանի անունը հոլովելն է եւ վատ կոնտեքստում հոլովելն է։ Ձեր հարցի պատասխանը կապված էր սրա հետ։